Ներին նախ կուզեմ սկսել Հաննա Արենտից քաղաքական փիլիսոփա հետ պատերազմյան երկրորդ համաշխարհայինից հետո ուրեմն ձևավորվող ուրեմն քաղաքական փիլիսոփա Արենտը անդրադառնում է արվեստի քաղաքական բնույթին իր ապագայի եւ անցյալի միջև ուրեմն այդ աշխատության մեջ որտեղ խոսում է ուրեմն հիմնականում այսինքն կարելի ասել բացառապես պերֆորմատիվ արվեստների մասին Արենտը նույնացնում է քաղաքականության հետ հատկապես պերֆորմատիվ արվեստները եւ բացատրում է դա նրանով որ կատարողական արվեստը, որը արտադրանք չի տալիս եւ որի ուրեմն բնույթը կախված է որոշակի տարածք ձևավորելու, հանրային տարածք ձևավորելու, հասարակության առաջ ուրեմն ելույթ ունենալու հետ եւ որից հետո չի մնում ոչ մի նյութական ուրեմն օբյեկտ նույնացնում է քաղաքականության հետ Եվ որպեսզի մենք հասկանանք, դա պետք է ասեմ, որ Արենտը քաղաքականությունը պատկերացնում էր հղում անելով հին հունական ուրեմն պատկերացումներին, աթենքի դեմոկրատիային եւ Արիստոտելի ուրեմն պատկերացումներին քաղաքականի, որտեղ քաղաքականությունը մի գործունեության ձև էր, պրաքսիս, որտեղ ազատ մարդիկ ուրեմն իրենց կամքով հավաքվում էին քննարկելու իրենց ուրեմն հարաբերությունները, կարգավորելու իրենց հարաբերությունները, որտեղ ոչ մի ուրեմն ոչ մի ձև չէր արտահայտվում արտադրական կամ տնտեսական հարաբերությունները, որը հույների մոտ պոեզիսն էր այսինքն արտադրանքը կապ չունի ինչպիսի արտադրանք լինի դա ասենք էգզիստենցիալ կարիքները բավարարող արտադրանք թե մշակութային արտադրանք որը նպաստում է ցիվիլիզացիայի զարգացմանը եւ Արենտը բացատրում է որ պերֆորմանսը այդ տեսակ ուրեմն պրակտիկայի նման մի ձև է եւ իմիջայլոց այն ժամանակ Արենտը պերֆորմանսը հասկանում էր զուտ կատարողական արվեստները օրինակ, ասենք թատերական կամ երաժշտական կատարումները, այն ժամանակ դեռ արվեստը որպես պերֆորմանս դեռ բան չէր այդքան։ Հետագայում ասենք էսթետիկական ոչ միայն ասենք թատերական կամ երաժշտական կատարումներն էին պերֆորմանս, այլ նաև արտիստիկ ժեստերն էին, ուրեմն արդեն պերֆորմատիվ հա եւ այսպես ուրեմն Արենտը բացատրում է որ ֆրանսիական հեղափոխությունից հետո քաղաքականությունը սկսեց զբաղվել ուրեմն տնտեսական հարցերով մասնավորի շահերի պաշտպանությամբ բարիկները վերաբաշխելու ուրեմն գործով եւ այստեղ քաղաքականությունը կարծես թե վերացավ ասեմ որ եթե հարցեր կունենաք ընթացքում կարող եք տալ, հա, ձեր հարցերը եւ նաեւ չնայած նաեւ on-line մասնակիցներ կան, on-line մասնակիցներին էլ կխնդրեմ ինձ շատ հետաքրքիր է, էլի ձեր վերաբերմունքը այն ինչի մասին մենք խոսելու ենք, ինչ ասենք էմոցիոնալ վերաբերմունք ունեք այս հարցերի շուրջ եւ ոնց եք պատկերացնում այդ ամենը մեր իրականության մեջ եթե այս տեսակ խոսակցություն ծավալվի ես շատ ուրախ կլինեմ Սա Արենտի ուրեմն հատված է այդ գրքից կատարողական արվեստի տարբերությունը արվեստի նյութական աշխատանքների եւ այլն այն մասին ինչի մասին խոսեցինք Այո։ Բայց պետք է ասեմ, որ Արենտի մոտ ուրեմն բացակայում է որոշ բաներ, այսինքն ոչ թե բացակայում է, այլ
Arendը չի անդրադառնում այդ հարցերին, լավ, եթե ասենք տնտեսության, արտադրության եւ ուրեմն քաղաքականության այդ միաձուլումը տեղի ունենում, ապա ուրա կորում քաղաքականությունը։ Ոնց է դա արտահայտվում։ Ու ստեղ ես կանդրադառնամ մյուս պլատֆորմին, մյուս տեսությանը, պոստոպերայիստներին, օպերայո իտալերեն աշխատավոր, հետ աշխատավորական, այդպես կարելի է թարգմանել, որոնք բացատրում են, որ հետֆորդիստական ժամանակաշրջանում այստեղ ուրեմն ֆորդիզմի եւ հետֆորդիզմի վիկիպեդիական, հա, բառարանային ուրեմն ձևակերպումները կան։ Լավ, միթեթև ասեմ, որ ֆորդիզմը դա տնտեսության կազմակերպման մի ձև էր, արդյունաբերական տնտեսություն, դարասկիզբ, որտեղ հիմնականում արտադրությունը կազմակերպվում էր հոսկագծերի միջոցով, ուրեմն աշխատանքային պայմանագրերը սկսեցին առաջ գալ, գոյություն առաջացան այդ ուրեմն արմիութենական ուրեմն կառույցները, որոնք պաշտպանում էին աշխատավորների շահերը։ Սա ֆորդիզմի, ուրեմն ֆորդիզմին բնորոշ արդյունաբերական արտադրության ուրեմն ժամանակաշրջանն է։ Հետ ֆորդիզմը դա արդեն 60-70-ական թվականներից հետո է առաջանում, երբ որ արդյունաբերությունը զարգացած երկրներից տեղափոխվում են երրորդ երկրներ եւ արտադրությունը դառնում է ոչ նյութական։ Արտադրանքը դառնում է ոչ նյութական եւ այս ժամանակաշրջանում է, որ առաջանում է նաեւ արվեստի այդ ճյուղերը, կոնցեպտուալիզմը, որը սկսում է աշխատել իդեայի հետ, ոչ թե ասենք նյութական արտադրանք է տալիս, եւ պոստոպերայիստները բացատրում են, որ եթե մենք դիտարկում ենք աշխատանքը եւ փորձառությունը ոչ միայն նյութական տեսանկյունից, ուրեմն քաղաքականությունը եւ արտադրությունը իրար հետ միալուծվում են, միաձուլվում են, այսինքն ոչ նյութական արտադրանքը ստեղծում է աշխարհայացք եւ սուբյեկտիվություն, այսինքն գովազդը կամ մենեջմենթը մարդկանց մոտ, այդ նշանային համակարգը մարդկանց մոտ ստեղծում է աշխարհայացք, այսինքն արտադրանքը սկսում է սերտաճել քաղաքականության հետ։ Սա արվեստագետների համար ուրեմն լայն հնարավորություններ է բացում, իհարկե։ Նոր ես ասեցի, կոնցեպտուալիզմի մասին խոսեցինք մենք, ոչ նյութական արտադրանքը արվեստի, եւ շատ արվեստագետներ նաեւ աշխատում են, սկսում են աշխատել ուրեմն կորպորացիաների համար, ձևավորելով այդ կորպորացիաների իմիջը, բրենդները, որոնք իրենց հերթին ուրեմն ստեղծում են, հա, աշխարհայացք եւ ձևավորում են սուբյեկտիվություն։ Օրինակ պոստոպերայիստները բերում են Բենետոնի օրինակը, որտեղ աշխատում են բավականին հայտնի ու բավականին ուրեմն թանկարժեք արվեստագետներ։ Այդպիսի մի արվեստագետ, օրինակ այդ Ֆրանկ Շեպարդ, այդ տեսակ մի արվեստագետ կա, ամերիկացի, որը նույնպես ուրեմն աշխատել է Coca-Cola-ի եւ Adidas-ի համար, արել է իրեն դիզայնը։ Այսպես, բայց հարց է առաջանում, ստեղ էլի միանշանակ չի, որովհետեւ եթե արվեստագետները ստեղծում են այդ հարթակը, սուբյեկտիվություն ստեղծող եւ աշխարհայացք ձևավորող, այստեղ շատ մեծ մի հատ հարց է առաջանում, այդ տարածքները, այդ հարթակները արդյոք բաց են քննարկումների համար, թե դա ծառայում է հենց կորպորացիաների շահերին մենակ, հա, այսինքն այդ բանը։ Բայց նաեւ օրինակ Շեպարդը, որը Coca-Cola-ի ու Adidas-ի համար էր աշխատում նույնպես, ուրեմն
իր ուրեմն նախնական սթիկերներից մեկը, որը կոչվում է Obi, դարձնում է անձնական բրենդ, անհատական բրենդ արվեստագետի, որը հետո ոչ մեծ արտադրության հաշվին կամ ասենք բրենդային արտադրության հաշվին մտնում է շրջանառության մեջ եւ հիմնականում ուրեմն mass կուլտուրան անհասկանալի ուրեմն ձևերով սկսում է այդ նշանը արտադրել զգեստների վրա, գլխարկների ձևով, մտնում է շրջանառության մեջ այդ բրենդը, բայց արդեն որպես բան անձնական, անհատական, ոչ թե որպես կորպորատիվ, որովհետև կորպորացիաների ուրեմն դեպքում արվեստագետները նույնիսկ չկան էլ, հա, մենք գիտենք, որ դա ասենք Benetton-ն է, այդ արտադրությունն է, սա Coca-Cola-ն է, այդ արտադրությունն է, դրա հետևում չկան ոչ աշխատավորները, ովքեր արտադրում են այդ արտադրանքը եւ ոչ էլ են ուրեմն արվեստագետները, որոնք աշխատում են այդ ապրանքի էսթետիկական ու ուրեմն գաղափարական կողմի վրա։ Այստեղ ուրեմն սա երկրորդ ուրեմն պլատֆորմն է տեսական 60-70-ական թվականների, մյուսը ուրեմն Ranciere-ն է, Jacques Ranciere, ֆրանսիացի փիլիսոփա, քաղաքական փիլիսոփա, շատ հայտնի, որի դեպքում քաղաքականությունը հիմնականում ուրեմն քաղաքականության առաջացման պատճառը հիմնականում Ranciere-ը բացատրում է հետևյալ կերպ՝ զգայականի ուրեմն տարանջատման, բաժանման շնորհիվ, որ քաղաքականությունը գոյություն ունի։ Ranciere-ի մոտ կա այս բանը, բաժանումը, ուրեմն policy եւ politically, այսինքն policy-ն, որը նաեւ ոստիկանությունն է թարգմանվում, դա պետական ինստիտուտներն են, որոնք միտված են ուրեմն սահմանելու, սահմանափակելու, պաշտպանելու եւ ուրեմն ուղենիշեր ցույց տալու, հա, համար։ Իսկ politically-ն, քաղաքականը, դա այն ուրեմն երևույթն է, որը կարող է միջամտել քննադատելով, այս կարող է ուրեմն միջամտություններ անել այս կառույցների մեջ քննադատելով։ Այստեղ է, որ ուրեմն Ranciere-ի մոտ առաջանում է քաղաքականի ուրեմն այդ պահը, քաղաքականի պահը, եւ եթե մենք անդրադառնանք պերֆորմանսին, այդ պերֆորմատիվությունը ինքը արդեն շատ նման է Ranciere-ի ձևակերպած այդ քաղաքական քննադատության պահին։ Ranciere-ի համար քաղաքականությունը ունի իր էսթետիկան, բայց դեռ քաղաքական այդ արվեստը չի։ Եթե քաղաքականը ունի էսթետիկայի բաղադրիչ իր քննադատական ու միջամտության ուրեմն շնորհիվ, ուրեմն ստացվում է, որ քաղաքականությունն էլ ունի արվեստի բաղադրիչ, այսինքն արվեստը դա քաղաքականության մի մասն է, ոչ թե արվեստը քաղաքականությունն է, այլ քաղաքականության մի մասն է։ Այդպես, հիմա ես կուզենամ այս տեսություններից հետո անդրադառնանք մի քանի արվեստագետների քաղաքական, անցած անգամ մենք խոսեցինք Boyce-ի, Hans Hacke-ի եւ Martha Rosler-ի մասին, հիմա կուզենամ խոսենք Barbara Kruger-ի մասին, մի արվեստագետ ամերիկացի, գերմանական ծագումով, որը սկսել է իր կարիերան որպես տիպոգրաֆիայի դիզայներ, ավելի ստույգ սկսել է որպես ֆոտոգրաֆ, ծանոթ է եղել ուրեմն Ելենա Արպուս, այդ տեսակ լուսանկարչուհի կա շատ հայտնի, ոքե շնչվել է, հետո զբաղվել է լուսանկարով, բայց շատ արագ հրաժարվել է լուսանկարից, համարելով, որ լուսանկարը դա ագրեսիվ միջոց է,
շատ մարդն պատկերելու համար եւ միտեղ մի առիթով ասում են որ հարկավոր է դեռ ուսումնասիրել լուսանկարողի եւ լուսանկարվողի ուրեմն այդ բան հարաբերությունները ով ինչ դիրքերում է գտնվում եւ դիմում է այս ուրեմն ստեղծագործական ձևին շատ պարս միջոցենտրում ստեղծագործական չափազանց կարևորում է բարի նշանակությունը իր ստեղծագործության մեջ միանգամից ասեմ որ ունի շատ հստակ սահմանած հետաքրքրությունների ոլորտը ինչ ուրեմն խնդիրների հետ է աշխատում դա իշխանության հարցն է դա ուրեմն սպառողականության հարցն է ինքնության հարցը կանանց դիսկրիմինացիայի հարցը սեռականության հարցը այս եւ այդ ամեն ինչը քաղաքական ուրեմն տեսանկյունից իհարկե չնայած Ռոսլերը համարում է որ արվեստը չի կարելի ասենք ձևակերպել որպես ասենք ֆեմինիստական կամ ասենք ռասայական կամ փոքրամասնական որովհետեւ համարում է որ այդ տեսակ ձևակերպումները ահավոր սահմանափակում են այդ արվեստի ընկալման ուրեմն դիապազոնը իհարկե այստեղ ես համաձայն եմ լրիվ Ռոսլերի հետ ուրեմն էսթետիկական առումով չափազանց պարզ աշխատանքներ է անում Ռոսլերը ընտրում է օրինակ ասենք այդ տեքստերը իր աշխատանքների վրա շատ նման են ամսագրերի կամ լրագրերի բաներին այդ վերնագրերին որոնք գրվում են պարզ ընթերնելի, հա, եւ միանգամից նկատվող, ընտրում է Bauhaus-ի, ուրեմն, այդ պարզ եւ ընթերնելի շրիֆտը, շատ նման է, ուրեմն, ավանգարդիստների, հա, այդ պլակատներին, ինֆորմացիոն պլակատներին, այսպես եւ yourself. Անպայման սև ու սպիտակ լուսանկարների վրա, կարմիր, ուրեմն, եւ սպիտակ շրիֆտներով արված, բավականին տպավորիչ մի եղիր անտարբեր։ Հիմնականում կոչեր են Ռոսլերը համար բացատրում է, որ իր տեքստերը ոչ մի իդեոլոգիական ուրեմն բան չեն բերում, պարտադրանք, դրանք ընդամենը հարցումներ են եւ նույնիսկ մի գործ ունի, որը հիմա կնայենք, կոչվում է կասկած գումարած հավատ, հավասար է առողջ բանականություն։ Այս տեսակ մի հատ աշխատանք ունի։ Այսպես անդրադառնում է նաեւ ուրեմն մասկուլինության հարցին իր գործերում։ Կոմֆորտը իմ ուրեմն լրությունն է։ Մի շատ ուրեմն կարևոր գործ, ես շոպինգ եմ անում, հետևաբար ես գոյություն ունեմ։ Այս ուրեմն արտահայտությունը դուք գիտեք, որ Դեկարտի ուրեմն հայտնի արտահայտության վերաձևակերպումն է։ Դեկարտը ասում էր, ես մտածում եմ, հետևաբար ես գոյություն ունեմ։ Այսինքն համարում էր, որ զգայարանները խափում են, բայց միտքն է, որ միշտ բան անում, հուշում է, որ քո գոյության մասին։ Ռոսլերը ելնելով իր ժամանակաշրջանի, ուրեմն այդ սպառողականության բումից, դա ուրեմն փոխում է մանի, շոպինգի, հա, առևտուրի վրա, ես շոպինգ եմ անում, հետևաբար ես գոյություն ունեմ։ Բայց պարադոքսը ինչու՞ն է կայանում, որ այս արտահայտությունը ընկան են հավանում, որ հսկայական բրիտանական մի սուպերմարկետների ցանց վերցնում եւ դարձնում է որպես բան, ռեկլամ, տպագրում է պայուսակների վրա եւ այլն, այսինքն այդ ապրանքները սպառվում են կատաստրոֆիկ արագությամբ, հա, ու այստեղ ոնց որ թե շրջանակը փակվում է։
սպառողականության քննադատությունը դառնում է սպառողականության համար չափազանց հա բան ուրեմն խտանիչ մի երևույթ Yes, is this a cash tank? Business as usual. Ich weiß nicht. I think կոնկուրենտության քննադատությունն է, որ բիզնեսը չի ճանաչում ոչ մի մարկային հարաբերություն, ոչ մի անձնական. Ուրեմն, այստեղ այս էլի ցիտատ է, հայտնի արտահայտություն, «Կուիր իդեալիզմը ռեակցիոն է, սարսափելի է, մահացու է»։ Այսինքն այդ մյուս բառերը ջնջել է, որովհետև «Կուիր իդեալիզմը մահացու է, այն մնացածները դառնում են արդեն անիմաստ»։ Հա՞։ Այս տեսակ հսկայածավալ մորալ քաղաքային միջավայրում այս հարցադրումներն են բավականին ուրեմն ռետորական հարցադրումներ ամերիկյան դրոշի տեսքով այս նույնը արելա բանի Լոս Անջելեսի ժամանակակից արվեստ թանգարանի վրա ուրեմն այդ ամերիկյան դրոշի այդ սպիտակ գծերի փոխարեն հարցադրումներ են ահա եթե անգլերեն հասկանում եք ուրեմն նաև մեծ դիապազոն ունի նաև ակտիվ որպես ամերիկացի անդրադարձել է նաև ընտրական process-ներին հա օրինակ ասենք Hillary Clinton-ի եւ մեր այսօրվա loser-ի ես չգիտեմ ընտրվես թե չէ Trump-ը Երևի կարծում եմ չէ, բայց սա ուրեմն Հիլարիի եւ Թրամփի այդ ընտրական արշավի ժամանակ է արել։ Ուրեմն Հիլարի Քլինտոնի ուրեմն այս բանը պոստերը արել է բանի Թրամփի բան այդ հայտարարությունից հետո դիսկրիմինացիան, երբ որ կանանց հասցեին արտահայտվել շատ բան։ Կոմալմինը իմ ուրեմն ճակատամարտի վայրն է այդպես գրած եւ Թրամփի ուրեմն լուսանկարի վրա գրված է ուրեմն loser անհաջողակ այս թեմային էլի անդրադառնում մասկուլինության շրջանակներում եւ այդ տղամարդկանց փոխհարաբերությունները քննադատում է այն տեսանկյունից, որ կամ ուրեմն տղամարդը ալֆա ուրեմն բան է, սամեց, որց կամ կանհաջողակ, այսինքն սոցիումի մեջ տղամարդը դիտարկվում ամենակետ երկու չափանիշներով։ Սա իմ ասած այդ աշխատանքն է, կասկած գումարացավատ հավասարի խելամտություն կամ ասենք առողջ դատողություն, տենց թարգմանվում մեծ սենց բան է, տարածական ինստալյացիա Վաշինգտոնի ուրեմն թանգարանի ինտերիերում բավականին տպավորիչ։ Այսպես մյուս արվեստագետը Ֆրենք Շեպարդը ուրեմն գրաֆիտիստ, փողոցային արվեստագետ, ստիկերներ, գրաֆիտի, պոստերներ եւ այլն։ Այս հետաքրքիր արվեստագետ է, ուրեմն պանկ մշակույթի կրողներից, ուրեմն ամենահարուստը երևի, որի կարողություն 15 միլիոն դոլար է։ Բայց ինքը արտարանում է, ասում եմ կարողությունը չի խանգարում, որ ես ապրեմ պանկ կյանքով, էլի այդ իմ բանի մեջ եւ այսպեսի բացատրություն ունի, որ ոչ թե ասենք իր կապիտալը չի ձևավորվել ուրեմն բանին նեոլիբերալ ասենք այդ համակարգերին ծառայելու միջոցով, այլ ընդհակառակը ինքը այդ համակարգերը ծառայեցրել է իրեն, որպեսզի ասենք այդ
կապիտալը կուտակվի։ Մի քիչ շատ, ասենք, ռացիոնալիստական բացատրություն է, բայց ամեն դեպքում այդպես Շեպարդը ասեցի, արդեն հիշատակեցի, որ Pepsi Cola-ի եւ Adidas-ի ուրեմն դիզայներներն արել, օգտագործում է ուրեմն դարաշրջի ավանգարդիզմի, Bauhaus-ի, ռուսական ավանգարդի, հա, սովետական ավանգարդի, ոչ թե ռուսական, սովետական ավանգարդի ֆորմաները արվեստի հետ կապված Եվ համարում է, որ ուրեմն ինչ է համարում, համարում է, որ ցանկացած արվեստի ստեղծագործություն, նաև սա նույնպես բնութագրում է, բնորոշում է արվեստի քաղաքական ուրեմն բաղադրիչը, արվեստի ստեղծագործությունը հանրային տարածքներում կարող է փոխել ընդհանրապես իրականության ընկալումը ինչպես ցանկացած սոցիալական իրադարձություն։ Եթե արվեստը ունի սոցիալական իրադարձության էֆեկտ, ուրեմն ինչպես չէ, դա ինձ չէր ուղված։ Հա։ Ուրեմն արվեստը նույնպես ունակ է, ասենք, ձևավորելու ազդելու մարդկանց գիտակցության վրա կամ խթանելու կամ հարցադրումներ անելու առումով։ Իմ աշխատանքներում ես անդրադառնում եմ արվեստի եւ դիզայնի պատմության, ինչպես նաեւ արվեստի նկատմամբ հանդիսատեսին բնորոշ համարվող արձագանքներին, այսպիսով ես ընդդիմանում եմ ընկալման պահպանողականությունը, ցույց եմ տալիս, որ աշխարհը մշտական փոփոխություն է եւ որ պետք է ճկուն լինել, որպեսզի համաժեք կերպով արձագանքել շրջակա միջավայրի փոփոխությունների։ Ուրեմն Շեպարդի առաջի բաներից մեկն է ինքնուրույն, հա, արված ստիկերներից մեկն է։ Սա ուրեմն Անդրե Հսկա, Անդրե Ռուսիմովիչ, հա, Անդրե Ռուսիմով, Ռուսիմով։ Ուրեմն armwrestler, sportsman, ուրեմն իր մեծ բանի հասակի պատճառով հսկա է եղել մականունը 2022 կարծեմ բոյը, եւ ես չգիտեմ ինչու, բայց Շեպարդը ուրեմն այս ստիկերը արել է եւ ինչ որ տարօրինակ շատ ոչ մի բացատրություն չունեցող գրառում Անդրե Հսկան ունի բանակ կամ եսին аудитория, հետևորդներ, sense ինչ որ մի բան, որը երևի ոչինչ չի նշանակում, բայց այս քանակի հաշվին անընդհատ քաղաքային միջավայրերում փակցնելով այս բանը դառնում է այս ստիկերը դառնում է բրենդային, ասենք բոլորը սկսում են անդրադառնալ, այս արտահայտությունը դառնում է ինչ որ sense թևավոր խոսք, եւ սրանից հետո երկրորդ բանը արդեն բավականին մշակված, էլի նույն, ասենք, այդ Անդրե Հսկան է, բայց ավելի գրաֆիկական պատկերով, մի քիչ առաջ խոսեցինք այս բանի մասին, կերպարի եւ Obi այդ բրենդի մասին, անձնական, ուրեմն այդ Obi նշանակում է հնազանդվիր, եթե թարգմանենք բառացի հայերեն, այս գաղափարը Շեպարդի մոտ առաջանում է բանից օտարները մեր մեջ այդ ֆիլմից, ռեժիսորին չեմ հիշում, այս ֆիլմը մեկնաբանում է նաև բանը, փիլիսոփան սերբ, անունը միշտ թռնում է գլխից, ես ինչ սերբ, հա, Ժիժեկը, Սլավա Ժիժեկը, բա ինչ է, խորվատ, սեր, կարծեմ։ Հա, նու ֆիլմը ես իմ ինչ ֆիլմ չի, շեդևր չի, բայց գաղափարը շատ հետաքրքիր է, ուրեմն
Ֆիլմի հերոսը հանկարծ պատահաբար գտնում է ակնոցներ, ակնոցների մի տուփ, որը գալիս է քաղաք աշխատանք փնտրելու, գտնելու, գտնում է ակնոցների մի տուփ, ու երբ որ դնում է այդ ակնոցները, հանկարծ աշխարհը սկսում է երևալ սև ու սպիտակ եւ հայտնաբերում է, որ հիմնականում բոլոր ուրեմն գործատուները, չինովնիկները, մի խոսքով էլիտան, այլմոլորակայինները, այդ ակնոցները ցույց են տալիս իրենց իսկական բնույթը եւ հանկարծ հայտնաբերում է, որ ուրեմն քաղաքային միջավայրի ամբողջ ուրեմն նշանային համակարգը, գովազդները, ուրեմն կոչերը, ուղեցույցերը, դրանք, ասենք, դրանց ուղիղ իմաստը լրիվ այլ բան է։ Հա, ենթադրենք, եթե այնտեղ, ասենք, գովազդային վահանակը ասում է, որ դու պետք է գնաս անպայման հանգստանալու, այս ամեն ինչը քո համար է արված, այնքան հանկարծ տեսնում է, որ իրական ուրեմն մեսիջը այդ գովազդի այն է, որ դու պետքա քո ամբողջ կարողությունը ծախսես, հա, մեր համար, քո ամբողջ գումարը պետքա, կամ այդ տեսակ, կամ բանը, այդ տեսակ բաներ են էլի, ամբողջը հնազանդվիր, այս հնազանդվիրը վերցրելա հենց նույն բանից, հա, ուրեմն ինչն է հետաքրքիր ստեղ, մինչև այդ, ասենք, իրականությունը ներկայացվում էր այնպես, որ դա, ասենք, ինչ-որ վարտագույն ակնոցներ է կամ որոշակի ակնոցներ են, որոնք դրվում են մեր հայացքի վրա եւ մենք իրականությունը ընկալում ենք այդ ձևով։ Բայց այս ֆիլմի մեջ պարզվում է, որ որպեսզի դու իրականությունը տեսնես, պետքա գործիք ունենաս, ակնոցները պետքա դնես, որ տեսնես բուն իրականությունը, որպեսզի կարողանաս դեստրուկցիայի ենթարկես այդ քողարկված նշանային համակարգ, նշանային համակարգը, որը քողարկում է բուն իրական, հա, իմաստը։ Եվ այստեղ շատ հետաքրքիր է այդ բանը, մի ուրիշ պլատֆորմ, օրինակ, ասենք, Քրիստիևայի, Բարտի եւ Լականի, որոնք խոսում են նշանային համակարգերից եւ լեզվից, որոնք աշխատում են հոգեբանության անգիտակցականի ձևով եւ այդ ամեն ինչը ձևավորում է մեր ընկալումը, այդ նշանային համակարգերը ամիջականորեն ազդում են այն ամեն ինչի վրա, թե ինչպես ենք մենք մտածում։ Այսինքն, այդ նշանային համակարգը դու չես կարող գիտակցաբար ընկալել, որովհետև այդ նշանները աշխատում են անգիտակցականի վրա, անգիտակցական մակարդակի վրա, եւ որպեսզի դու դա հասկանաս, պետք է ունենաս գործիք, որը այդ ակնոցների ձևով է այդ ֆիլմում։ Գործիք, այսինքն, տեսություններ գոյություն ունեն, որոնք ուրեմն վերլուծում են այդ ամեն ինչը, ոնց որ օրինակ հոգե վերլուծությունը կամ ստրուկտուրալ վերլուծությունը, դրանք գործիքներ են, որոնցով դու կարող ես, ասենք, վերծանել այդ կոդերը, որոնք աշխատում են մեր անգիտակցականի վրա, այսինքն, երբ որ որոշակի ուրեմն կառույցներ, բան, հեղինակավոր կառույցներ ստեղծում են պատկերացումներ մեր համար եւ ուրեմն ստիպում են մեզ ապրել այդ պատկերացումների շրջանակներում, ներշնչելով, որ ծա է իրականությունը եւ գոյություն չունի այլ ընտրանք։ Այս ֆիլմի բաններ եւ այս հնազանդվիրը վերցրել է Շեպարտը հենց այդ ֆիլմից, որը շատ տարօրինակ ձևով դառնում է իսկականից բրենդ։ Գլխարկներ են սկսում արտադրել բաներ, վերնա շապիկներ եւ այլն, անկախ իհարկե հեղինակից, հեղինակը ոչ մի արտադրական բան չունի այդտեղ։ Այս տեսակ, ուրեմն, ստիկեր, ներգրավիր հեղափոխական գործընթացներում, բրև սովետական, ուրեմն, գրաֆիկայի բանով, նույն բանն է, օգի, այդ նույն տեքստն է,
Շեպարտն էլ աշխատում է այդ բաների հետ, իմիջների հետ, հասարակական, ուրեմն էկոլոգիական նաև, այսպես քննադատություն, այս եւ համարում է, որ պայքարի համար բոլոր միջոցները ուրեմն լեգիտիմ են, լինի արվեստ, թե ասենք արվեստի գործիքը նաև զենքի ձև ունի, այսինքն արվեստը նույնպես զենք է, որպեսի դու կարողանաս պայքարել։ Արա արվեստ, ոչ պատերազմ։ Իմիջ այլոց Շեպարտը շատ հայտնի է նաև ուրեմն հայտնի ռոք խմբերի սկավառակների ուրեմն բաները ձևավորելու ուրեմն առումով, Led Zeppelin-ի ուրեմն սկավառակներն են ձևավորել, շատ հայտնի ռոք խմբերի։ Այսպես Շեպարտը նաև էլի ոնց որ Barbara Krugen նույնպես ներգրավված ուրեմն բաների մեջ, ընտրական պրոցեսների մեջ ամերիկյան, օրինակ ասենք Օբամայի այս բան պոստերը շատ հայտնի է։ Իհարկե այս ամեն ինչը Շեպարտը անում է իր նախաձեռնությամբ, Օբամայի ասենք շտաբից ինքը ոչ մի բան չի ստացել առաջադրանք, բայց ամեն դեպքում այս պլակատը անում է եւ այս մակագրությամբ հույս, հա, համարելով, որ այսինքն Օբաման ինչ որ բան ունի, հույսի, արելա նաև բանին Թրամփի պլակատը Նոփ, որը հակառակն է ոչ, հա, եւ այս օրինակ այս մի պոստերը սա կոչվում է կանանց երթ, հա, Նյու Յորքում, որը էլի բան ա եղել, սկիզբը առել Թրամփի հակաֆեմինիստական ուրեմն հայտարարություններից սկզբնավորվել է, կանայք ասենք ինքնաբուխ բան են արել, փորձել են կազմակերպել բաների միջոցով սոցիալական ցանցերի, բայց սա հսկայական էֆեկտ ա ունեցել, հույս են ունեցել հավաքել մի ասենք այսինքն 15,000 մարդ, բայց միլիոններ են հավաքվել, եւ ել չեմ ասում, որ տարբեր քաղաքներում է տեղի ունեցել այս ամեն ինչը։ Շեպարտը համարում է, որ պոպ մշակույթը, ինչպես նաև ավանգարդիստների մշակույթը, շատ ավելի պարզ ձևեր են, որպեսի մարդիկ ընկալեն այս ամեն ինչը, եւ համարում է կարևոր, որ այս արվեստը ուրեմն հենց փողոցում է տեղադրվում, քաղաքային միջավայրերում եւ հանրային տարածքներում, որտեղ շատ-շատ ավելի մարդիկ կարող են ուրեմն շփվել արվեստի հետ, ի տարբերություն էլիտար գալերիաների, որտեղ ասենք մարդիկ մտնում են ընտրողաբար կամ ասենք սեփական բանով, նախաձեռնությամբ, կամ այդ ցուցասրահները արդեն որոշակի քաղաքական հայացք կամ էսթետիկական հայացք են ձևավորում մարդկանց համար, այդ ասենք գալերիան արդեն կանխորոշում է մարդու ընկալում արվեստի նկատմամբ, ի տարբերություն փողոցի, որտեղ մարդը ազատ է, Big Brother is watching you, այս ուրեմն նմանի հսկող համակարգերի մասին է, դեռ չինացի զինվորականներ են, ուրեմն ավակ եղբայրը դա հիմնականում այդ պանոպտիկումի մասին է, որ եւ բիոպոլիտիկայի, Միշել Ֆուկոյի ասած, երբ որ ուրեմն այլևս դու անձնական կյանք չունես եւ անհնդատ հսկողության տակ ես, այսինքն ինչ էլ անես, քեզ նկատում են, հա, այդ նկատյունի։ Ես ուզում եմ մի պարադոքսալ բանի վրա էլի հրավիրեմ ձեր ուշադրությունը, որ ուրեմն քաղաքական արվեստը ինչքան է, որ քննադատական է, միևնույնն է, չի կարողանում խուսափել կոմերցիոն, հա, այդ իրավիճակներից,
paradoksal ձևով միշտ շրջանակը փակ է ստե։ Այդ քննադատությունը դառնում է շատ լավ ապրանք, շատ լավ, ուրեմն, կոմերցիոն նյութ։ Այստե ուրեմն էլի լրիվ, ուրեմն, սովետական ավանգարդի ոճով արված մի բան քաղաքային միջավայրում, որտեղ ուրեմն այստեղ գրված է մի տեքստ, որը բանի տեքստն է, Բրեխտի տեքստն է, որտեղ ասում է, որ արվեստը դա բան չի, այդտենի зеркало отражающее реальность, արվեստը դա հայլի չի, որ անդրադարձնում է իրականությունը, արվեստը այդ մուրճը, որը ուրեմն ձևավորում է այդ իրականությունը, ու եւ այդ խոսքերը կարծեք թե բանի շուրթերով են ասվում, երիտասարդ Մայակովսկու նկարն է, եւ այստեղ կողքը էլի այդ մուրճն է, որի վրա գրված է օբի։ Այսպես, ուրեմն, դա քաղաքական արվեստը, ոնց որ Քյուգեի եւ Շեպարդի դեպքում վերածվում կոմերցիայի, ի տարբերություն այն արվեստի, որը կոչվում է արտակտիվիզմ։ Արտակտիվիզմը, կարծեք թե, կարողանում է ինչ-որ ձևով խուսափել այդ ամեն ինչից։ Հիմա խոսենք մի քանի արտակտիվիստ արվեստագետների մասին, որոնք արարքները կարելի ասել գրեթե լրիվ պերֆորմատիվ են, որոնք արարքի հետ են կապվում քաղաքային միջավայրերում, և որպեսզի դա իրականություն դառնա, ստեղծում են որոշակի, ուրեմն, տարածք հանրային, իրենք ձևավորում են որոշակի հանրային տարածք, ուրեմն, Ստիվ Լամբերտ, ամերիկացի արվեստագետ, արտակտիվիստ, ուրեմն, Լամբերտի այս ակցիան, ի միջի այլոց մի արվեստագետ է, որ աշխատում է բացառապես բաց կոտերով, ոչ մի, ուրեմն, հիմնականում ոչ մի հեղինակային իրավունքի բան չի դնում, հա, սաման, մեծ մասը իր աշխատանքների, ուրեմն, կարող ես վերցնել և կրկնել ինքդ, կարող ես ձևափոխումներ անել, ուրեմն, իր կայքը բաց է, կարող ես մտնել ընդեղից, բաց հարտակ է, կարող ես մտնել, քո կարծիքը հայտնել, ընդեղից նյութեր վերցնել և այլն։ Այնպես որ կարող եք մտնել Ստիվ Լամբերտի, ուրեմն, կայք և ուսումնասիրել, շատ հետաքրքիր է։ Ի միջի այլոց Բարբարա Քրյուգեն նույնպես անդրադառնում է այդ բաներին, հեղինակային իրավունք կամ ինտելեկտուալ սեփականություն, համարելով, որ դա վերահսկողության մի ձև է, կոնտրոլ, կոնտրոլի մի ձև է։ Ստիվ Լամբերտը ոչ միայն, ասենք, քննադատում է, այլ լիքը նախաձեռնություններ ունի, որտեղ փորձում են, ուրեմն, հանրում, սոցիալական ցանցերում շատ նախաձեռնություններ այդ բանը, սահմանափակումները հանում է հեղինակային իրավունքի և ինտելեկտուալ սեփականության։ Ուրեմն, այս բանը, պերֆորմանսը կոչվում է, խոսեմ ցանկացածի հետ, ցանկացած բանի մասին, ի տարբերություն, ասենք, այն բաների, օրինակ կողքի հետ, կողքը հենց անմիջապես կողքի հետ դրված է մի սեղան, որտեղ ինչ-որ, ուրեմն, ակցիա է, որը այսպես թե այնպես պրոպագանդիստական նպատակ ունի, հա, ինչ-որ բան գովազդելու կամ ինչ-որ գաղափար առաջ մղելու կամ ինչ-որ կառույց ներկայացնող բան ունի, բայց Լամբերտը համարում է, որ չափազանց կարևոր է մարդկանց ներգրավել խոսակցության մեջ, որովհետև ամենակարևոր հարցերը, որոնք նույնիսկ, ասենք, էֆիմիզմների ձևով անընդհատ շոշափվում է, բայց
բարիս բուն իմաստով չի դառնում քննարկման առարկա։ Ահա, եւ ասում եք խոսեն ցանկացած հետ ցանկացած բանի մասին ու երբ որ ինքը պատմում է այս ակցիայի մասին, ասում է որ երբ որ մարդկանց հետ ես սկսում եի խոսել, հիմնականում մարդիկ մի քիչ ուրեմն բան են, չգիտեն ինչից սկսել խոսակցություն կամ ինչի շուրջ խոսել, ուրեմն Լեմպարտը իր մոտ ունեցել է բան, ինչ որ ցուցակ, թե ինչի մասին կարելի է խոսել, օրինակ ասենք եղանակի մասին, օրինակ շատ տրիվիալ բաների շուրջ, որը ուրեմն կսկսի կամաց-կամաց ավելի մղել, ավելի անկեղծ զրույցի, ավելի լուրջ թեմաների մասին, եւ հիմնականում խոսակցությունները, ասում ենք, զարգացել են հիմնականում կապիտալիզմի հետ կապված շուրջ, հա, կամ ասենք Իրանի հետ կապված քաղաքականության կամ ասենք բանի Իրաքում պատերազմի հետ կապված խոսակցություններ, այսինքն խոսակցություններ, որոնք բան չափազանց հրատապ են եւ մարդիկ շատ ժամանակ բուն իմաստը բաց են թողնում այդ խոսակցությունների, ուրեմն այս տեսակ մի առարկա Լամբերտը նաեւ համարում է, որ ուրեմն հարկավոր է ուրեմն օգտագործել pop էլեմենտներ, popular, որպեսզի ուրեմն արվեստը ազատ լինի այդ ինտելեկտուալ խրտինությունից, որպեսզի մարդիկ կարողանան ամիջական ուրեմն բան տան, ռեակցիա տան արվեստին։ Ուրեմն այս տեսակ մի օբյեկտ շարժական, որը կոչվում է կապիտալիզմը, եթե այստեղ կապիտալիզմը գործում է իմ համար, բայց գործել բառը, այսինքն էֆեկտիվ աշխատում է կապիտալիզմը քո համար, էլի սա ավելի շատ հարցադրում է, քան թե հաստատում, եւ մտածել այս տեսակ տարբեր ուրեմն ծուղակներ, որպեսի մարդիկ ներգրավեն, ուրեմն մասնակցեն այս բանի մեջ, այս շատ կարևոր է նաեւ մասնակցության իմաստով արտակտիվիզմի համար կարևոր է ոչ միայն դիտելը եւ ուրեմն հարցադրումներ ունենալը, այլ նաեւ ամիջական մասնակցելը, մասնակցայնությունը ենթադրում արտակտիվիզմը, եւ այստեղ Լամբերտը ուրեմն քվիարկություն կազմակերպում, եթե համաձայն ես, որ կապիտալիզմը գործուն է, ուրեմն քվիարկում ես, այստեղ բաներ ունի, ուրեմն դա ճիշտ է կամ սուտ է, եւ մասնակիցները ուրեմն լուսանկարվում են, եւ այդ լուսանկարները լուսանկարներով հետո ալբոմ է սարքվում, հա, ինչ որ կատալոգ, եւ մարդկանց այս ուրեմն բաներով, ծուղակներով ներքաշում է այս տեսակ լուրջ խոսակցությունների մեջ։ Արվեստը ստեղծում է տարածում, որտեղ հնարավոր է հետազոտել նոր գաղափարներ ու հեռանկարներ։ Մենք ուրեմն երբ որ խոսում ենք ուրեմն քաղաքական տեսությունների այդ մասին, կարմիր թելով այդ տարածություն ստեղծելը, բուն տարածություն ստեղծելը ուրեմն ամիջականորեն կապվում էր քաղաքականի հետ, հա, որտեղ հնարավոր է հետազոտել նոր գաղափարներ ու հեռանկարներ, տարածություն տարբերվող մյուսներից, իմ ստեղծագործական կարիերայի ընթացքում ես խնդիր եմ դրել ինքս իմ առաջ զբաղվել բարդ խնդիրներով այնպես, որ դա լինի հետաքրքիր եւ զվարճալի, կարծում եմ հումորն ու մասսայական մշակույթը կարող են դռներ բացել բարդ եւ արժեկավոր թեմաների համար, հնարավորություն տալով մեզ երևակայելու եւ շարժվելու դեպի նոր ուտոպիական ապագա։ Այս տեսակ շատ պարզ միտք, էլի հերթական ուրեմն բաներից Ստիվ Լամբերտը, ուրեմն նաեւ համագործակցելով շատ ուրիշ ակտիվիստական խմբերի հետ ստեղծել է այս բանը, Budget Gallery-ը կոչվում, որտեղ կազմակերպում են հանրային տարածքներում, ազատ տարածքներում ուրեմն ցուցադրություններ, գալերիաներ,
որտեղ կարող են մասնակցել բոլորը, այդ էլիտար գալերեաների սելեկցիան գոյություն չունի եւ աշխատում են կուրատորներ հայտնի եւ այդ կուրատորները ինչ որ ձևերով կազմակերպում են այս նախագծերը եւ մասնակցում են բոլորը նույնիսկ այս տեսակ վերնիսաժեր են կազմակերպում վաճառում են արվեստի ստեղծագործություններ ոչ շատ թանկ իհարկե այս տեսակ ավտոնոմ բաներ ինչ որ բան կասեի լավ ուրեմն Lampart-ը DS-ն խմբի հետ համատեղ ուրեմն տպագրում են New York Times մի րոպե կներեք հա այս այդ բաներից մեկն է at art կոչվում ավելացրու արվեստ ուրեմն այդ տեսակ բանի IT ոլորտի մասնագետների խմբի հետ Lambert-ը կազմակերպում է այս ավելացրու արվեստ նախագիծը որտեղ կարողանում են այնպես անել որ գովազդային հոլովակների փոխարեն արվեստի ստեղծագործություններ են գալիս, հա, եւ էլի դա, ասենք, առանց ուրեմն զտելու, առանց ցենզուրայի կուրատորները կարողանում են կազմակերպել որոշակի ժամանակը մեկ փոխելով հայտ ներկայացրած բոլոր արվեստագետների, հա, աշխատանքները։ Գովազդի փոխարեն արվեստի ստեղծագործություններ։ Այս տեսակ միջամտություն, այսինքն սոցիալական ցանցերում։ Ուրեմն Lambert-ը DS-ն խմբի հետ 11 թվին հրապարակում են New York Times 30 ուրեմն fake ուրեմն բան հրատարակություն բավականին մեծ տիրաժով եւ վաղ առավոտյան երբ որ դեռ բուն այդ օրվա Times-ը դեռ չի դուրս եկել շրջանառության մեջ այդ volunteer-ների միջոցով այդ ամբողջ բանը բաժանում են, հա, մարդկանց ու ինչն է հետաքրքիր, որ հոտվածները ուրեմն սկսվում են այսպես առաջին edge-ից, հա, սկսված, որ Bush-ին ուրեմն պատասխանատվության են ենթարկել, Իրաքում պատերազմը ավարտվել է եւ այլն։ Այս տեսակ ինչ որ ցնցող նորություններ եւ այստեղ իրենք մի հատ խորամանկություն են արել, որպեսի իրավական ուրեմն բանի մեջ չհայտնվեն, հա։ Ամիս-ամսաթիվը ապագայի բանով են դրել, հա, մի շաբաթ առաջ ինչ որ էս տեսակ։ Թե շատ, չգիտեմ, հա, ինչ որ այսպես իմ մոտ էլ հակառակը ավելի կարճ ինչ որ սենց, հա, բան։ Հա, կարող է, հնարավոր է։ Այ էս տեսակ, այսինքն թե հաջորդ օրվա, հա, հնարավոր է։ Այո։ Ուրեմն արտակտիվիզմը ինչ է ենթադրում իրենից, ուրեմն մեթոդները, ուրեմն պարտիզանական դիվերսիոն, այսինքն օգտագործում է այդ ամբողջ ռազմական բանը, մեթոդաբանությունը, բայց իհարկե բան, հա, ստեղծագործական առումով, ոչ բռնի։ Եվ այդ մեթոդները օգտագործում է իշխանական կառույցները, ուրեմն բանանելու, իշխանական կառույցներում այդ ճնշող կամ հնազանդեսնող, հա, այդ օբի այդ բաները, մեխանիզմները բացահայտելու համար, հա, սահմանող, սահմանափակող մեխանիզմները։ Սա հակագովազդային ուրեմն գործակալությունն է Lambert-ի ստեղծած, որը աշխատում է հենց քաղաքային տարածքի նշանների եւ գովազդների հետ, նոր խոսեցինք այդ բանի մասին, երբ որ
ֆիլմի հերոսը ակնոցները դնում է, ինչա տեսնում էլի իրականում, եւ այստեղ Lambert-ը փորձում է բացատրել, որ այդ ամբողջ սպառողականությունը, որը ներկայացված է եւ երբ որ ուրեմն Barbara Krug-ն սահմանում է, որ երբ որ դու գնում ես, ուրեմն դու գոյություն ունես, երբ որ շոպինգ ես անում, ուրեմն դու գոյություն ունես, այդ պարադոքսն է բացատրում, որ դու դրա կարիքը չունես, որ այդ ամբողջ սպառողականությունը ուրեմն մեր փոխարեն մեր մեջ արտադրում է հենց ուրեմն այդ կորպորացիան, նեոլիբերալ ուրեմն մշակույթը։ Այս տեսակ ստիկերներ, որ փակցվում է ամեն տեղ, նոր iPhone, նոր զարդեր, եւ իմիջայլոց այս բաները բաց, ուրեմն բան են, դու ցանկացած մեկը կարող է այս նույն ժեստը կրկնի, որտեղ ուզի, հա, այսինքն ոչ մի բան չկա սահմանափակում։ Ուրեմն այսել, ուրեմն այս տեսակ այս նույն նախագծի մեջ ուրեմն բաներ են, բիլբորդի մեծ բիլբորդների ուրեմն սխեմաներ են, որտեղ մասնակիցները կարող են իրենք, հա, իրենց անձնական բանը, ուրեմն պատկերացումները տեղադրել որպես գովազդային հոլովակ, որոնք կապված են այդ նույն մեխանիզմները քողազերծելու հետ, որոնք կապված են ապակայի հետ, ուտոպիաների հետ. Dear consumer, I can't make you happy. Այստեղ օրինակ ասում է, հարգելի սպառող, ես չեմ կարող ձեզ դարձնել երջանիկ. Այսինքն այս տեսակ մի ձեր հակագովազդատու, այսինքն մի բան կամ այս մեկը ունից school, ով կարիք ունի կրթության։ Եվ այս տեսակ մի նախաձեռնություն, որը կոչվում է People Productions, էլի ուրեմն բրենդների հետ կապված, ուրեմն Coca-Cola-ի արտադրամասում հանդիպում են ուրեմն այն մարդկանց հետ, ովքեր աշխատում են այդ արտադրամասում, արտադրում են այս, հա, ուրեմն արտադրանքը Coca-Cola-ի, բայց այդ մարդիկ ընդհանրապես գոյություն չունեն ապրանքային այդ տիրույթում, որտեղ երևում է մենակ բրենդը, հա, Coca-Cola բրենդը, որը ծառայում է ուղիղ ուրեմն բանի, այդ ընկերության շահերի համար, եւ ինչ են անում այդ աշխատավորների կենսագրականներով եւ լուսանկարներով, սարկում են այդ նույն ուրեմն արտադրանքի բաները, եւ ի հակառակ այդ ընդունված ձևի, երբ որ ապրանքները գողանում են, հա, խանութների չատ, կատարում են հակառակ ժեստը այդ ապրանքները տեղադրելով, հա, խանութներում, հա, այդ բաների ուրեմն աշխատողների կենսագրություններով եւ լուսանկարներով։ Այս տեսակ հետաքրքիր մի բան, էլի ստիկեր, որը ուրեմն Թրամփի նախընտրական ուրեմն բանի հետ կապված, արշավի, այս լիզ, այսինքն սուտ, հա, այստեղ Թրամփի թին էլ ջնջել են, ռամփ, ռամփ ուրեմն բանը, կարծեմ այդ բանի տավարի մսի այդ ոտքի այդ բանն է, մենք բուդ ենք ասում, հա, ռամբը, այսպես քաղաքական ստերն է բացատրում, եւ այստեղ չգիտեմ ինչը դարձրել են պենիս, ուրեմն սա կոչվում է թշնամու դեմ պայքարի իր մեթոդներով, իր զենքով։ Ինչ ենք այստեղ տեսնում, այստեղ մի բաներ է, որը Massachusetts-ի համալսարանի ուրեմն բանում է, մոտակայքում համալսարանի նոր կորպուս, նոր ուրեմն մասնաշենքեր կառուցելու համար շինարարական ուրեմն բանը, ընկերությունը,
շնորհակալական գերությունը Billboard-ը տեղադրել, օրինակ այս մեկը Robert Mondavi, հա, ինչ որ եւ պարզվում է որ այս բաները տեղադրել են վահանակները, բայց այդ բաները նույնիսկ հայտնել չէ, կառուցվելու են թե չէ այդ նոր մասնաշենքերը, եւ սա դառնում է ուղղակի շինարարական կամպանիայի բան ընկերության գովազդը, եւ ինչ են անում, այս նույնությամբ կրկնում են այս վահանակը, նույնությամբ կրկնում են տեղադրելով Emma Goldman-ի ուրեմն ինստիտուտի գովազդային բանը, պաստառը, անարխիստական այդ ստուդիայի բանը, վահանակը, եւ ներքևում, հա, բացատրություն, ուրեմն անարխիզմի հետ կապված։ Սա պարզ է, որ մինչեւ հայտնաբերեն բավականին ժամանակ կանցնի, բայց հայտնաբերելուց հետո էլ օրինակ լրատվամիջոցները ակտիվորեն կսկսեն խոսել այս մասին, կսկսեն քննարկել այդ ուրեմն պաստառը անպայման կանդրադառնան անարխիստական ուրեմն գաղապարներին եւ Emma Goldman-ի ուրեմն այդ բանը ինստիտուտին ի տարբերություն ասենք շինարարական կորպորացիաների այդ նույն մեթոդով արվելա նաև այս ճանապարհային նշանների փոփոխությունը նույն ձևով, բայց արդեն այլ իմաստով, այլ տեքստով, փոփետ նշանակում է տիկնիկ բուշ, ներկայում գրված է բուշ, սա արվելա ուրեմն բուշի նախընտրական ուրեմն արշավի ընթացքում, ուրեմն Lambert-ը արել էր ուրեմն DS-ի խմբի հետ, ուրեմն մյուս ուրեմն կարևոր ակցիաներից մեկը իրենց, որ համաշխարհային առևտրի կազմակերպության կայքն են սարքում նույնությամբ, եւ ուրեմն լիքը ուրեմն ուրիշ կազմակերպություններ մտնում եւ սկսում են իրենց հետ պայմանավորվածություններ ձեռք բերել, եւ նաեւ պայմանավորվում են բանի հետ կապված, ինչ որ ինտերվյուի հետ կապված, եւ պարզ է ինչ են խոսել այդ բանի հետ կապված, էկոլոգիական խնդիրների հետ, օրինակ այս լուսանկարում այս բան ոսկեզոծ բանը, կմախքը կապված է մի էլի նախաձեռնության հետ, որտեղ ինչ որ մի բան են սարքում, հաշվարկող ապարատ, որը որոշում է թե քանի մարդու կյանք կարելի է ուրեմն բանանել որոշակի շահույթ ապահովելու համար ինչ որ հանքերում, եւ այս ոսկեզոծ բանը այդ մրցանակն է, որ իրանք նախապատրաստել են կմախքը։ Սա Ստիվ Լամբերտի պոստերներից են, It's time to fight, it's time fight, it's time to stop fighting. Մի հետաքրքիր ուրեմն խումբ, Graffiti Research Lab կոչվող, որոնք համագործակցում են ակտիվիստների հետ, գրաֆիտիստների հետ, արվեստագետների հետ, փողոցային կոմունիկացիաներ ուրեմն ապահովող խմբերի հետ, Graffiti Research Lab-ը ուրեմն տեխնոլոգիական հետազոտություններ է կատարում, եւ այդ տեխնոլոգիաները տրամադրում է անվճար եւ առանց որևէ ուրեմն վարձակալության այն արվեստագետներին, որոնք գրաֆիտիստներին, որոնք ուրեմն դիմում են իրենց այս խմբի հայտնագործություններից մեկը ուրեմն բանն է, LED բանով, ուրեմն LED համակարգն է, կամ լազերային այդ գրաֆիտի համակարգն է, որը միտված է ուրեմն բաների արգելված, հա, գոտիներում հնա գրաֆիտիներ անելու հնարավորության համար, ոնց որ օրինակ ասենք այս դեպքերում
Այսինքն դու արգելված զոննայա, դու չես կարող ներթափանցել, բայց կարող ես արդեն հեռվից այս տեսակ քո գրառումները թողնել այդ շենքերի վրա, և ինչպես ասեցի, շատ կարևոր է այդ լուսանկարները անել։ Ես տեղելի մի հատ բան ունեմ, վիդեո։ Գրաֆիտի ռեսերչ լաբը նաև ունի իր ուրեմն բաները, բջիջները տարբեր երկրներում, իրար հետ որոնք համագործակցում են, բայց լրիվ անկախ են իրարից։ Այս տեսակ տեխնոլոգիական փողոցային արվեստ։ Օրինակ, եթե այն բան Վայնախումբը ունենար, այն պենիսը կնկարեր ԿԳԲ-ի շենքի վրա, չէ՞։ Հա ջան։ Հա, այս վիդեոյ է գնում, ես հա բան կանեմ։ Հա ջան։ Չէ, բան չեմ դրել, որ քանի որ բանին չի նվիրված, հենց բուն, ասենք, գրաֆիտին, այլ քաղաքական արվեստ, արտ ակտիվիզմ և դիմադրություն այդ բաներին, ավելի շատ տեսական միջավայրը։ Հետո երբ որ առանձին խոսենք գրաֆիտի մասին, փողոցային արվեստի, այդ ժամանակ արդեն։ Հա, իհարկե։ Հա, կրնեմ։ Հա, ինչև է։ Եվ նա Չինաստան, Ai Weiwei, ակտիվիստ արվեստագետ, շատ հայտնի նաև Եվրոպայում, որը քաղաքական արվեստագետ է, բայց նաև ակտիվիստ, հիմնականում ակտիվիզմը Weiwei-ի Չինաստանում է արտահայտվում, Եվրոպայում շատ հայտնի ընդունված արվեստագետ է, իսկ Չինաստանում երևի, ասենք, այդ քաղաքական դիմադրությունը շատ ավելի ակտուալ է, ելնելով, ասենք, Չինաստանի կոմունիստական վարչակարգի ռեակցիոն բնույթից, և այս տեսակ մի բան, միտք, փողոցային սպորտաձևերից լավագույն դա քարե շպրտելն է հպացած իշխանությունների վրա, անընդհատ Weiwei-ին ձերբակալում են, սանկցիաներ են կիրառում, իրա նկատմամբ, բայց ոչ մի անգամ չի ընկրկել։
չգիտեմ, հնարավոր է, որ իրան վտարել են կամ այլևս չեն թողնում վերադառնա Չինաստան, բայց եղել են պահեր, որ իրան չեն թողել Չինաստանից դուրս գնա։ Հա, Չինաստան վերադառ։ Այո, շատ անհարմարավետ արվեստագետը չինական իշխանությունների համար։ Ուրեմն, սա, ուրեմն, Weiwei performance-ն է, իհարկե performance, որը լուսանկարների վրա է։ Այս performance-ը ոչ ոք չի տեսել, այս նախատեսված է ուղղակի լուսանկարներ անելու համար։ Ուրեմն, Հան դինաստիայի սապոր 2000 տարեկան, որը մի քանի հազար եվրոյով գնել է, ուրեմն, Weiwei-ը և իր այս ակցիայի համար, ուրեմն, գցելով գետնին կոտրում է և հնավաճառները համարում են, որ սա փխծություն է, այն ինչ որ անում է Weiwei-ը, բայց այս բնականաբար այս ակցիան ունի շատ կարևոր message, կախված, կարծում եմ նույնիսկ Վանի հետ կապված, իր կենսագրական, ուրեմն, խնդիրների հետ կապված, որը բախվում է հենց չինական, Չինաստանի, ուրեմն, իշխանությունների վարած քաղաքականության հետ, և նաև Մաոյի այդ հայտարարության հետ, որպեսի նորը կառուցես, պետք է կոճարտես հինը, ուրեմն, այս Վանի հետ կապված, այս տեսակ մի ակցիա, ուրեմն Coca-Cola Evi ինչ որ երևի, ուրեմն հենց ֆանտաստիկ հին մի արժեքավոր արխեոլոգիական գտածոյի վրա Coca-Cola-ի նշանը նույնպես խաղարկում է բրենդի և ասենք բանի արժեքների այդ տարաբնույթությունը իրար հետ միացնելով, էլի ուրեմն նշանի լեզվի կիրառության հարցն է գալիս։ Ահա, Վայնան չկա, բայց այդ ժեստը կա այստեղ, կոչվում է հեռանկարի ուրեմն ուսումնասիրություն, Ակադեմիայում սովորողները բոլորը գիտեք ինչ է նշանակում հեռանկար և ասենք այս շատ բավականին միանշանակ ժեստը, ուրեմն արված է բանի իշխանական այդ պալատի արգելված քաղաքի, իմպերատորական այդ քաղաքի մուտքի դարպասների ուրեմն հենց դիմաց, այսպես, այս ժեստը կրկնել է նաև Weiwei-ը, անի, Էֆելյան աշտարակի դիմաց, գերմանական ռեխստակի, որ էլի իշխանական է բաննա, կառույցնա, և էլի ինչ-որ մի տեղ, կարծեմ Սպիտակ տան, հա, Ամերիկի, ամերիկյան, այս ժեստը հիշեցնում է այս լուսանկարը, որը Չինաստանում է տեղի ունեցել, իմիջայլոց այս հրապարակում ահավոր մեծ 86 թվին ահավոր մեծ բանը տեղի ունեցել, ողբերգություն, այդ ուրեմն մշակութային հեղափոխությունից հետո, երբ որ իշխանությունները այդ ազատության համար դուրս եկած մարդկանց կոտորեցին ուղղակի վառից բուն իմաստով, այս այդ տեսակ մի լուսանկար, այս մարդը չափազանց ասոցիատիվ Weiwei-ի մատն է հիշացնում, կանգնած այս տանկերի դեմ, հա, ուղղակի այստեղ արդեն այդ բանը չկա, դիստանցիան չկա, հեռանկարի այդ ապահովությունը չկա, այստեղ այս մարդը իր մարմնով, որ արգելված լուսանկար է միջայլոց Չինաստանում, հա ջան, հա 89 թիվ, հա, գներես, չէ, այդ բանը կարծեմ, այդ բանը 86-ին է տեղի ունեցել, այս մեկ ուրիշ բանը, մեկ ուրիշ բանը, լուսանկարը,
իր մարմնի փխրունությունը շատ բան ազդեցիկ է, այսինքն երբ որ մարդու մարմինը որպես պայքարի միջոց, խաղաղ պայքարի միջոց այս տեսակ ուրեմն դիմակայությանը բան անում դուրս գալիս Վեյ-վեյը ասեց, որ Չինաստանում մեծ ակտիվիստական գործունեություն է ծավալում, ամենա ուրեմն մասշտաբային բաներից մեկը, այդ Սիչուանում տեղի ունեցած երկրաշարժից հետո էր, երբ որ իշխանությունները քողարկում էին, թաքցնում էին այդ ինֆորմացիան, մահացած մարդկանց հետ կապված, ուրեմն ահավոր մեծ քանակությամբ դպրոցներ էին քանդվել, անբարեխիղճ այդ կառուցապատման պատճառով, Եվ թաքցնում է այդ ինֆորմացիան, թե ինչ կան մարդ է զովել, ու Վեյ-վեյը էլի Twitter-ում և Facebook-ի միջոցով դիմում է կամավորներին, որ օգնեն իրեն, ուրեմն ինֆորմացիա հավաքեն զովածների հետ կապված, լիքը մարդ է արձագանքում, և ահագին աշխատանք են անում, մոտ 5000-ից ավելի ուրեմն աշակերտների անուններ են հավաքագրում գտնում եւ այստեղ սկսում է հետապնդում է իշխանությունների կողմից հենց փորձում են ինչ-որ ինֆորմացիա իմանալ ասում են դու ով ես ամերիկյան լրտես ես ինչ ես այդ ինֆորմացիան փակ է եւ այլն բայց Վեյ-վեյը համարում է կարեւոր որպեսի հարազատները այդ զովածների իմանան ունենան այդ ինֆորմացիան եւ Մի մեծ նախագիծ է պատրաստում Մյունխենում կարծեմ ուրեմն ժամանակակից արվեստի թանգարանի այդ իր մեծ մեծ ցուցահանդեսի անհատական ժամանակ աշակերտական պայուսակներով ուրեմն բան անում 2009 թիվ աշակերտական պայուսակներով կարծեմ 7000 պայուսակներով այդ ուղիղ այդ զոհերի թվի քանակի հետ կապված անում այս ինստալյացիան չինարեն տեքստով նա ապրեց 7 երջանիկ տարիներ սա այդ աշակերտների ծնողներից մեկի ուրեմն խոսքներ որ ասել էր ես ընդամենը ուզում եմ որ չմոռանան այն աղջկան որը ապրեց ընդամենը 7 երջանիկ տարիներ այս տեսակ ինստալյացիա տպավորիչ Սա Վեյ-վեյի արվեստանոցն է, Վեյ-վեյի մասնակցությամբ ճարտարապետ էր, դիզայներ, բավականին հաջողակ, բայց ասենք մի արվեստագետ, որը կարող էր այդ դապտինները ուրեմն բան անել, շահագործել, օգտագործել, Եվրոպայում շատ հայտնի, ասենք կարող էր, ասենք շատ լավ վաստակել ու ապրել, բայց ամեն դեպքում այդ ինտելեկտուալ էթիկան իրեն թույլ չի տալիս, որ ինքը ասենք այդ դապնիների վրա պարկի կամ գնա Եվրոպայում հանգիստ ապրի, շատ ամիջականորեն ներգրավված է եղել Չինաստանում բոլոր ուրեմն այդ բաներին, մի հայտնի ուրեմն այնքան հայտնի ու հարգված արվեստագետ, որ նույնիսկ ասենք մի դրվակ բան անեմ, երբ որ արգելում են իրենք մարդկանց հավաքել, մասնակցել մասսայական, ասենք, տեսակ ակցիաների, ուղղակի Twitter-ում գրում է, որ ինքը գնում է այսինչ տեղում ճաշելու, ասենք գրում է ռեստորանի, գնում է ճաշելու և ասենք մեծ քանակությամբ մարդիկ են հավաքվում այդ սեղանի շուրջ ու այդ ուտելը վերածվում է բանի, մի հսկայական պերֆորմանսի միջոցառման, ով ոստիկանները ֆիլմը կա վավերագրական, կարող եք փնտրել գտնել, նայել շատ հետաքրքիր ֆիլմ է, ոստիկանները ուրեմն շփոթված են, չգիտեն ինչպես վարվեն, էլի դա ասենք ծրել չեն կարող, որովհետև մարդիկ ընդամենը հավաքվել են հաց ճաշկերույթի, բայց նաև իր բնույթով չափազանց քաղաքական մի պերֆորմանս է ստացվում։ Այո, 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 շատ, շատ, հա, շատ նման է։ Ասենք պայմանավորված, որ
Aynen. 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 Այո, երբ որ ասենք բանը զբոսանքը դու զբոսնում ես ընդդեմ իշխանությունների կամ քո զբոսանքը վերածվում ասենք քաղաքական պրոտեստին։ Ա ինչևէ, վեյվեյին որ թույլատրել էին այս բանը արվեստանոցը ստուդիոն կառուցել, ուրեմն տեսնում են վեյվեյի ասենք բանը որ չի լռում, մի օր սանկցիա են բանանում, որ այդ արվեստանոցը անօրինական կառույց է, որ պետք է ենթակայի քանդման։ Քանդման, վեյվեյը դա նույնպես բնականաբար փորձում է վերածել ակցիայի, հրավիրում է մարդկանց, քանի 800 հոգու, և պատվիրում է 2000 հատ բան, գետի, բան, ինչ են ասում, գետի խեցգետին, հա, բան, կրապ, ռուսերեն, գետի խեցգետին, որի վերնագիրը էքսայ, ինչ-որ չինարեն, այսինքն տարբեր իմաստ ունի, տարբեր իմաստներ է արտահայտում, և սա արդեն բան է, սա արդեն կերամիկայից պատրաստված խեցգետիններեն, որը հետագայում 3000 հատ պատրաստելա տալիս, շատ բան Չինաստանի այդ բաներով, գույներով, սև կարմիր, հենց իմպերիական, և այս խեցգետինները մի տեսակ հենց շատ մասսայական են, էլի Չինաստանի երևի վիճակն է արտահայտում, ոչ մի անհատական բան, ոչ մի ազատություն, և ով էր փորձում է դուրս գալ, շատ անպաշտպան վիճակում է հայտնվում, ոտի տակ ընկնելու բանն է։ Սա արդեն բնականաբար Վեյվեյին ձերպակալում են, այդ բանը ճաշկերույթին ինքը ներկա չի լինում հրավիրյալների, բայց դա օնլայն կազմակերպում են, որ դա օնլայն հերարցակվում է այդ բանը։ Այս արդեն ավերակներն են իր ստուդիոյի, և այս ստուդիոյի երկաթ բետոնները հետագայում Վեյվեյը կիրառում է ինչ-որ բաների մեջ, դիզայներական այդ կահույքներ, բաներ սարքելիս։ Այս շատ հետաքրքիր բանա, ուրեմն պրոյեկտը, դիմանկարներ, կոչվում է Արահետ, որտեղ լեգոներով հավաքված են այն մարդկանց դիմանկարները, ովքեր իրենց գաղափարների համար բանտարկվել են, ուրեմն բանտեր են նետվել, ստեղ Մարտին Լյութերը կա, բանը Սնոուդենը կա, այսինքն մարդիկ, որոնք այդ պահին նույնիսկ բանտում են գտնվել, հա, այդ բանը չինացի հայտնի դիսիդենտը, որը հետո մահացավ բանտում, անմոռացա, լավ, ինչև է, և սա ցուցադրվում է բանում, Մասաչուսեթս, ինչ-որ մի բանտում, որը վաղուց արդեն բանտ չի, էլի որպես գործում, խիստ ռեժիմի բանտ է եղել կղզու վրա, այնտեղ է ցուցադրվում այս նախագիծը, և ուրեմն ևս մեծ քանակությամբ էլի դիմանկարներ անելու համար, երբ որ Վեյվեյը պատվեր է անում լեգոին, որպեսի իրեն ուղարկեն, լեգոն հրաժարվում է բանից, ասում է, որ իմ ուրեմն արտադրանքը քաղաքական նպատակներով ես համաձայն չեմ օգտագործելու համար, Վեյվեյը ուրեմն սոցիալական ցանցերով դիմում է, որ ով կարող է թող իրեն ուղարկի լեգո, ու այս ձևով հսկայական լեգոներ են ուղարկում, ու ինքը այդ նախագիծը իրականացնում է, այսինքն Վեյվեյը այն արվեստագետն է, որը ասենք մերժումը կամ ռեպրեսիան միշտ օգտագործել է ավելի սոլիդարության և ավելի ասենք էֆեկտիվ պայքարի ձև դարձնելու համար։ Մի այս տեսակ ուրեմն ժեստ, սա Բրենների
ուրեմն բաննա գրաֆիտինա Մալևիչի նկարի վրա, որի համար իրան իհարկե ձերբակալում են։ Այսինքն այս ժեստն էլ շատ միանշանակ է, ոնց ասենք ավանգարդիստական արվեստը, որը միտված էր ուրեմն ժողովրդի բանի համար, հա, սոցիալիստական հասարակարգի համար, որ վերածվում է, ասենք, բանի, ուրեմն մեծ ֆինանսական աֆյորաների մեջ է ներգրավում և հենց դառնում է ահավոր շուկայական մանիպուլյացիաների օբյեկտ։ Եվս մի ակտիվիստ արվեստագետ, Սև Դրեցկոտ, Դրեցկոտը, ուրեմն, իր անունը վերցրել է 19-րդ դարի մի Սև, ուրեմն, բանի Ամերիկայում, հա, հայտնի մեկի անունն է, որին, որը դատապարտվում է մենակ այն բանի համար, որ ինքը Սև է, և Դրեցկոտի այդ հայտնի արտահայտությունը դատարանում «I am a man», հա, ես մարդ եմ, Դրեցկոտը հակառակն է դարձնում, այս Դրեցկոտը, որը վերցրել է, հա, էլի, որ ես մարդ չեմ, «I am not man», բայց այստեղ իր այս բանը, հայտնի գործը, որ մեծ սկանդալ է առաջացնում, այդ ամերիկյան դրոշի այս տեսակ կիրառումն է, որ Բուշը հանել է տալիս այս գործը ցուցահանդեսից, սա դիպլոմային աշխատանք է, այնտեղ ուրեմն դրված է Բիբլիան և Սահմանադրությունը, որի վրա նախագահները ուրեմն իրենց ինագուրացիայի ժամանակ երդվում են, և այնպես է արել, որ այսենք դրան մոտենալու համար պետք է Ամերիկայի դրոշի վրայով անցնես, և սա մեծ տենց քաղաքական սկանդալ է դառնում, դրոշի այդ տեսակ կիրառությունը։ Ուրեմն սա հայտնի ուրեմն պոպ գործ է, լով բանի գործն է, Ինդիանայի, և ստեղ ինքը դարձրել է ատելություն նույն ֆորմայով, պոպ արտիստական, և ևս մի գործ, այս դրոշակը կախել է այն տեղում, որտեղ ուրեմն ոստիկանները Ամերիկայում, գիտեք, պարբերաբար է լինում այդ տեսակ բան, երբ որ ոստիկանները ձեռքից ինչ-որ մարդիկ են մահանում, իհարկե սպիտակներ էլ են մահանում, բայց Սևերի դեպքում դա շատ ավելի արտահայտիչ է դառնում, և ստեղ այս դրոշակն է, որտեղ գրած է, որ երեք այստեղ ոստիկանների կողմից լինչի է ենթարկվել մի մարդ։ Այս Բանքսի հայտնի գրաֆիտիներն են քաղաքային տարածքներում, այս տեսակ, որին բոլորը գիտեք, այս նույնպես Լոնդոնում, արա այնպես ինչպես ես եմ ասում, որտև ես նշան եմ, սա հենց նշանի ուղիղ ազդեցությունն է, և մի երկու խմբի հետ կապված էլ խոսենք, Liberté Tate Modern, որոնք արդեն ակտիվիստական խմբեր են, և որոնք շատ ուղիղ ներգրաված են արդեն դիմադրական շարժումներում, դիմադրություններում, այսինքն ապահովում են դիմադրական շարժումների էսթետիկական մասերը, որտեղ ավելի անանիմ են արդեն, չեն երևում, ու հենց այդ է խնդիրը, որ արվեստը, երբ որ դառնում է ակտիվիստական, ինքը այս բերում է, ակտիվիզմը դարձնում է ավելի ուրեմն էմոցիոնալ, ավելի տպավորիչ և ավելի աֆեկտիվ, ու այս տեսակ ակտիվիզմը, միջայլոց Ստիվ Լամբերտը նույնպես այդ արվեստագետներից, այդ տեսակ ուրեմն նախաձեռնություններով են հանդես գալիս, որոնք այդ տեսակ դիմադրական շարժումներում բաներ են անում, շարժումների էսթետիկական պահն են բան անում, ապահովում, որը
կոնսոլիդացնող մեծ բան ունի, ուժ ունի, էֆեկտ ունի։ Ուրեմն այսպես լսնելու լիցենզիա 2010, այս խումբը, թե այդ բանը, որը կոչվում է Liberated, ուրեմն ազատել, ազատագրել Tate-ը, Tate-ը գիտեք, այդ Tate Modern-ն է, թանգարանն է, հայտնի, և Tate Britain, ուրեմն 10 թվից սկսում են իրենց ակցիաները հիմնականում, կապված է ուրեմն այդ նավթային ընկերության, էկոլոգիական հիմնականում խնդիրների հետ, նավթային ընկերության, British Petroleum-ի ուրեմն սպոնսորական գործունեության հետ, որը ասենք Tate-ին սպոնսորություն է անում, և այս ակցիաները դառնում են ավելի արտահայտիչ ու ինտենսիվ, երբ որ այս ընկերության ուրեմն նավթահորերից մեկը, որը ամենամեծն ու ամենախորն է եղել, մեքսիկական այդ ծովածոցում, բան է լինում, ենթարկվում է բանի, վթարի, ու 87 օրվա ընթացքում մոտ 5 միլիոն բարել ուրեմն նավթա լցվում ծով։ Ուրեմն այս աղջիկները ինչ են անում, Tate Modern-ի 20-ամյակին, բանի, British Petroleum-ի սպոնսորության 20-ամյակին, Tate-ի, այդ երեկույթի ժամանակ, իրենց այս շորերի տակ ծաղկային, որ իրենց ընկեր արվեստագետ Հրավիրատոմսը տալիս է իրանց, ամեն մեկը 10 լիտր, ուրեմն, բան, նավթ, հետները ներս են տանում ցուցասրահ և լցնում են, ուրեմն, ուղիղ կենտրոնում ցուցասրահի։ Հիմնականում այդ քննադատությունը Tate Modern-ը չի կանխում, այսինքն հիմնականում պայմանավորվածություններ են լինում, որտեղ սրանք արվեստի ակցիաների նման ուրեմն միջոցառումներ են, օրինակ այս ակցիան հենց բանի հետ է կապված, երբ որ այդ ուրեմն վթարը տեղի է ունենում այդ նավթը լցվում է օվկիանոս, հետո ստիպում են Tate-ին, որպեսի բացահայտի այդ սպոնսորական բաները, ինչ կան գումար է ներդրվել, և ընդեղ կարծեմ 99 թվից մինչև 15 թիվը, 150 000-ից մինչև 330 000 ֆունտ ստերլինգի կարգի, որը ասենք Tate-ի տարեկան բյուջեի, այդ տարեկան սպոնսորության թիվն է, տարեկան այդ բյուջեի 0.5%-ն է կազմում, ինչ-որ չնչին մի բան, գումար, այսպես, ստեղ այս ակցիայով բան են անում, այդ Britain Tate-ի ուրեմն այդ բանի դիմացից, գրասենյակի, կեղծ բանկնոտները, բան, ֆունտ ստերլինգներ են շախտալիս գետնին, ուրեմն նվեր, այստեղ 12 թվին, ուրեմն բանը, մեր հսկայական տուրբին բանի, ոտ մակրող տուրբին, ուրեմն չեմ հիշում ինչքան կամավորներ են մասնակցում, բերում են Tate Modern և տեղադրում են թանգարանի դահլիճներից մեկում, որը հետո կոչվում է տուրբինների դահլիճ այդ տեսակ, և այս մի ուրեմն բանը, պերֆորմանսը, որը արդեն արտոնված չէր, պայմանավորված չի եղել, նո հիմնականում այդ չպայմանավորված բաներն էլ, ակցիաներն էլ, ասենք այնքան անսպասելի են արվել, որ ասենք բաները, այդ հսկիչները նույնիսկ չեն էլ կողմնորոշվել, սա ասենք պայմանավորված ակցիա է, թե չէ, պիտի տեղի ունենար, թե չէ հիմնականում, ուրեմն կարծեմ 15 թվին, թե 16 թվին արդեն ստիպում են, որ այդ բանը, British Petroleum-ը դատարացնի իր այդ սպոնսորական բաները, այս ակցիայի ժամանակ, չէ, իմիջայլոց առաջի բանը, որ տեղի ունենում ակցիան, պայմանավորված սեմինարը Tate Modern-ի հետ, ուրեմն ղեկավարությունը խնդրում է, որ սպոնսորներին չհիշատակի,
ինչ որ որպեսի խնդիրներ չառաջանան եւ այլն, բայց այս ժամանակ էլ բան են կախում պատուհանից art no oil, հա, այս տեսակ մի հատ մակագրություն, իմիջայլոց այդ մակագրությունը այդ վերնագրով նախագիծ է եղած լինում Թեյտում, բայց որը վերաբերվել է, ասենք, արվեստի եւ արվեստի յուղաներկի հետ, բնույթի հետ կապված, ուրեմն սա դարձնում են այս տեսակ բառախաղ, գիտեք, oil, ասենք, նաեւ նաֆտան նշանակում անգլերեն։ Արվեստը, հա, եւ այս բանն էլ, այս ակցիան էլ, երբ որ արել են, սա մի ցուցահանդեսի, մի նախագծի ուրեմն ժամանակ է, որը կոչվել է single four, եզակի ձև, որը մարմնին է, մարդու մարմնի հետ կապված ինչ-որ նախագիծ է եղել, և ուրեմն այդ բանում, այսինքն ներխուժել են նախագծի ուրեմն տարածք, բայց այդ նախագիծը լրացնելով, հա, այդ նախագծին նոր գաղափարական ու ուրեմն նաֆտ չի կարծեմ, բայց նաֆտի նման մի բան, էլի։ Հա, հղումը նաֆտին է, էլի, վերաբերում։ Եվ այս ակցիան, որը տևում է 25 ժամ։ 25 ժամ, երբ որ այս ակցիայի մասնակիցները, ուրեմն դալիճի, ուրեմն տարածքում հատակին մակագրություններ են անում ածուխներով, նվիրված արվեստին, նոր գաղափարներին, ապագային, ուտոպիաներին եւ այլն, եւ երբ որ ժամը 22:00 մոտենում են, ուրեմն հսկիչները եւ պահանջում են, որ դուրս գան, որովհետեւ դիպակվի թանգարանը, այս մասնակիցները ասում են, որ ոչ, մենք պետքա շարունակենք մեր ակցիան, սպառնում են իհարկե, որ ոստիկան կկանչեն, բայց հետագայում ոչ մի բանը չեն անում, թողնում են, մինչև ակցիան հասնում է իր բնականոն ավարտին, եւ առավոտյան, երբ որ մարդիկ մտնում են թանգարան, պատշգամբներից տեսնում են դեռ այս ակցիան շարունակող, բնականաբար հետագայում արդեն երբ որ դուրս են գալիս, մաքրում են այդ հատակները, եւ մյուս ուրեմն խումբը կոչվում են not an alternative, որը աշխատում է ինստիտուցիաների դեմ, էլի էկոլոգիական խնդիրների հետ կապված, թանգարանային տարածքների հետ կապված, ուրեմն հիմնական, ուրեմն դիրքորոշումը այդ ինստիտուտների, ուրեմն կազմակերպումն է, բայց ոչ թե նրա համար, որ այլ ուրեմն կառույցներ իշխանական այդ կուլտան, հա, այդ կազմակերպված ինստիտուտը, այլ որպեսզի այդ ինստիտուտները ղեկավարվեն բոլորի կողմից, այսինքն հանրության կողմից, որովհետև հակառակ դեպքում միշտ ինստիտուցիաները ուրեմն ձևավորում են այնպիսի տեսանկյուն, այնպիսի հայացք, որտեղից շատ-շատ բաներ դուրս են մնում։ Եվ հենց այս խումբը ստեղծում է մի բան, թանգարան, բնական պատմության թանգարան, ուրեմն ցուցահանդեսներ, արշավներ, կրթական սեմինարներ կազմակերպող եւ հանրային ուրեմն միջոցառումներ, իմիջայլոց միշտ ներգրավված են լինում շատ ակտիվիստ արվեստագետներ, փիլիսոփաներ, այդ սեմինարների ժամանակ ուրեմն սոցիոլոգներ, անթրոպոլոգներ եւ այլն, եւ թանգարանը ունի նաեւ այս տեսակ ուրեմն շարժական թանգարան, որը, ասենք, արշավախմբեր է կազմակերպում տարբեր ուրեմն ռեգիոններ եւ այլն։ Not an alternative, ուրեմն խումբը ակտիվորեն մասնակցել է, ուրեմն իմ ասած է, դիմադրական շարժումներում, հատկապես այդ Occupy Wall Street շարժմանը, իմ ամբողջ այդ բանը, էսթետիկական մասը, ուրեմն Not an Alternative խումբն է արել, այդ ուրեմն վրաններով, պլակատներով, հանդերձ, ուրեմն այս տեսակ, ուրեմն մի բան, ինստալյացիա բանում,
Tate Modern-ը հենց կարծեմ։ Սա ուրեմն բանի հետ կապված, բնակելի մակերեսների հետ կապված, մի մագնատի այդ որը այդ բանը բնակելի տները չօգտագործվող, հա, բան անում, հա, սեփականացնում է, իսկ ասենք որոնք տարիներ շարունակ այդ տեսքով մնում են ու լիքը մարդիկ տուն չունեն, եւ այս բանն է կոչվում է վաղը էլ մեկ օր ճգնաժամից հետո փակ դուռ բանով, կողպեքով, եւ այդ մագնատը, որի ազգանունը կող է, կարծեմ, ինչ որ բան է, այդ վիդեոյով խոսում է, փակ պատուհաններ եւ տուն վաճարկի համար։ Այս տեսակ եւ էլի այդ բնակարանների հետ կապված է, ուրեմն բան է, ավելի օկուպացիոն բան է, building occupation, այսինքն կառույցների օկուպացիա, այս այդ նույն տներից են, որոնք դատարկ են, եւ ուրեմն այս համատեղ ակցիա է բանի հետ, անտուն մարդկանցով զբաղվող ինչ որ կազմակերպության, որոնք տունը ներսից են օկուպացիա անում, օկուպայ են անում, իսկ դրսից հենց այդ not an alternative խումբը բաներ է անում, պոստերներ է սարքում, որոնք շատ նման են, ասենք, օֆիցիալ պոստերներին, եւ ուրեմն այս պոստերներով բան անում, որ այս տունը զբաղեցրած է մարդկանց կողմից, մարդկանց, այսինքն այդ անտուն մարդկանց կողմից, որ այսինքն այնպեսի տպավորություն է, որ այս տունը հատկացրել են այդ մարդկանց օֆիցիալ կերպով, այս բանալիներով եւ այլն։ Այս պոստերներն են։ Շնորհակալ եմ ուշադրության համար, շնորհակալ եմ, որ դիմացաք, հույս ունեմ չձանձրացրեցի ձեզ։ Եթե հարցեր կան, տվեք։